քաղաքական միավորի ներկայացուցիչը ընտրակաշառքի գործերից մեկի արդեն իսկ հրապարակված ձայնագրություններից մեկով զրուցում է զինծառայողի հետ։ Ասում է, ձեզ չաստում ասել են, որ ՔՊ պետք է ընտրեք, ասում է, չէ, բան չեն ասել։ Ասում է, դե մենք քեզ այսքան փող կտանք, ելով կա տղերքից բեր, բան, ման, էս կողմ, էն կողմ, կգաս, կընտրես Թաթոյան Արման։ Վեհանձն, հիշում եք, չէ՞, ինչ էր ասում։ ՔՊ-ն վարչական ռեսուրս, լացակումած մի սենց դեմքի արտահայտությամբ ասում էր, որ ՔՊ-ն վարչական ռեսուրս է կիրառում, իր համար փող էին բաժանում զինվորներին, զինվորներին։ Հասկանում եք, կա բան էլի, բարոյական անկած լինելու բան, տենց գրադացիա որպես այդպիսին։ Ընտրակաշառքը տանել մտցնելը զորամաս, զինվորների կամքը փողով գնելու փորձը, դա անբարոյականություն չի, դա անբարոյականության գերադրական աստիճանը, որտեւ մարդը, ով որ պաշտպանում է մեր հայրենիքի սահմանները, այդ մարդուն ասելը խիղճդ վաճառի։ Այդ մարդուն ասելը ծախի խիղճդ, ծախի քո կամքը։ Ու հետո ակնկալել այդ մարդուց, որ այդ մարդը պետք է հայրենիք պաշտպանի։ Դա կատարյալ անբարոյականություն է, հարգելի գործընկերներ։ Ու հիմա այստեղ կանգնել ասել զինվորների քվեարկությունը, ասել զինվորների քվեարկությունը, այո, ցավոք սրտի նմանատիպ միջադեպերով գուցեև որոշ դեպքերում չի եղել ազատ։ Առնվազն այդ ձայնագրությունը փաստում է, որ մեր մասով, բանակի ղեկավարության մասով եղել է բացարձակապես ազատ։ Ու նույնիսկ բանից պարզվում է այդ նաև այդ ձայնագրություններով, որ չափից դուրս ազատ, որ որոշակի մարդիկ կարողացել են ընտրակաշառքի տեսքով խլվել զորամասերում, ինչը կատարելապես անթույլատրելի է։ Ու ես կարծում եմ, մենք ընտրակաշառքի մասին քրեական հոդվածներում որոշակի փոփոխություններ պետք է կատարենք։ Գիտեք, որ մենք ծանրացրեցինք այդ հոդվածները, նաև ես և Ազգային ժողովի նախագահ, մեր մյուս գործընկերները համահեղինակել ենք այդ հոդվածը։ Ես կարծում եմ, այնտեղ պետք է լրացումներ, արդեն կետեր ավելացնել, մասնավորապես զինծառայողներին այդ թեմայի մեջ ներգրավելու մասով, որտեղ իմ կարծիքով սա չի կարա բան մնա։ Նաև Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչների ենթադրյալ ընտրակաշառք բաժանելու դեպքերում էլ էլի լսվում էր այնտեղ ձայնագրություններում ներկայացված քննչական կոմիտեի, այնտեղ էլ կար։ Մեզ մարդիկ են պետք, որ կկարողանան մասնավորապես, եթե չեմ սխալվում, դուցի չաստի մասին էր, դուցի չաստումով կա, որ զինվորների մեջ կկարողանա, հազար ներողություն արտահայտության համար, եթե չեմ սխալվում, այդ գաղտնալսման մեջ ասում է դվիժենի անի, եթե չեմ սխալվում, գուցե սխալվում եմ։ Հազար ներողություն, հարգելի գործընկերներ։ Հիմա գալ այստեղից խոսալ զինծառայողների քվեարկության մասին, չգիտեմ, նորից եմ ասում, որքանով է ձեր շահերից բխում, հարգելի գործընկերներ։ Իմ կարծիքով չի բխում, բայց սա նորից իմ կարծիքն է։ Ասում եք շահագրգռվածություն ով ուներ, պարոն Վարդևանյան, ու հարց տանում եք իրավական դաշտ, ասում եք դե իրավաբանության մեջ ընդունված է, ով ունի շահագրգռվածություն։ Ով ունի շահագրգռվածություն։ Հիմա Մեսրոպ Մանուկյանը պատգամավոր չէր լինի, եթե ԲՀԿ-ն լիներ ազգային ժողովում։ Մեսրոպ Մանուկյանը ըստ ձեզ, ըստ չոր իրավաբանական տենց տեսության որպես այդպիսին ունի շահագրգռվածություն, թե չունի։ Այսինքն մոտիվ որպես այդպիսին պոտենցիալ ունի, թե չունի։ Իմ կարծիքով ունի։ Ուժեղ Հայաստան խմբակցությունը, որը ի դեպ ամենաակտիվն էր պնդում, որ այդ տեղամասերի արդյունքները պետքա չեղարկվեն։ Որ նախ, մի վայրկյան, խնդրում եմ, պարոն Վարդևյան, ես ձեզ մեկ բառ չեմ ընդհատել, հազար ներողություն։ Ձեր խմբակցության պատգամավորության թեկնածուները ամենաակտիվն էին պնդում, որ պետքա չեղարկվի։ Ձեր Պարոն Ղազինյան, մինչև վերաքվեարկելը նախ պնդում էին, որ պետքա չեղարկվի։ Հիմա հարց. ունեին շահագրգռվածություն, քանի որ ձեր խմբակցությունը մեկ մանդատ է ավել ստացել, տիկին Կարապետյան, մեկ մանդատ էլ ձեր խմբակցությունն է ավել ստացել։ Դա կարելի է համարել շահագրգռվածություն, թե չէ։ Չէ, կներեք, պարոն Կարապետյան, դուք ինչ կարող էիք անել, կարող էիք անել մինչև մանդատները ստանձնելը։ Ու դուք այդ մանդատները վերցրել եք, պարոն Մեսրոպ Մանուկյանը այդ մանդատը վերցրել է, դուք այդ մանդատը վերցրել եք, հարգելի գործընկերներ, չվերցնեիք, որովհետև եթե ձեր ասած լոգիկայով նայենք, թե ով է շահագրգռված և արդյոք ով ունի որոշակի մոտիվ այդ մանդատը, այդ ամեն ինչից շահ ով ունի առհասարակ, դուք, հարգելի գործընկերներ, ու նորից եմ ասում, հատկապես հաշվի առնելով այն փաստը, որ դուք ամենաակտիվն էիք պնդում, որ այդ ընտրատեղամասերի արդյունքները պետք է չեղարկվեն, և ես, լինելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության փոխնախագահ, լինելով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբի պետ շատ հարգարժան մարդու Արայիկ Հարությունյանի տեղակալ, տենց Մեր ցուցակում էլի որոշակի տեղ զբաղեցնող մարդ պնդում էի, որ պետքա չչեղարկվեն, ու ի դեպ դա անում էի գիշերը, ընտրության գիշերը, երբ դեռ այդ ամեն ինչը պարզ չէր։ ԲՀԿ-ն կա, քանի ձենա պակաս, ոնց է պակաս եւ այլն եւ այլն, դա այդ գիշերվանից անում էի ես։ Իմ տեսակետը չի փոխվել։ Ձեր տեսակետն է, որ փոխվել է։ Այսինքն ձեր մոտեցումները փոխվում են ձեր շահերով, իմը չի փոխվել, հարգելի գործընկերներ։ Դեն մեկ ստեղ էլ է կայունությունը կարևոր բան է քաղաքականության մեջ։ Ինչևէ, այստեղ մեր մյուս գործընկերները խոսում են պաշտպանության հանձնաժողովից ու պաշտպանության հանձնաժողովի գործառույթներից։ Ես նախ պարոն Գաբրիելյանին բարի ընթացք եմ մաղթում, վստահ եմ, որ ինքը կհաջողի այդ հանձնաժողովում, որովհետև մենք նաև միասին ենք աշխատել, ես գիտեմ նաև պարոն Գաբրիելյանի նվիրումը առհասարակ ոլորտին ու նաև այստեղ առաջին օրերին եղավ պնդում, թե հիմնականում շատ մեծ նախագծերը բերում է կառավարությունը, այո, այդպես է, բայց լինում են նաև բացառություններ եւ մասնավորապես զենքի մասին օրենքի հսկայական փաթեթը պարոն Գաբրիելյանն է բերել ու դա շատ մեր ամենա տենց մեծ փաթեթներից մեկն էր, որը բերվել է պատգամավորների կողմից։ Բայց ընկերներ, գիտեք հարցը որն է։ Հասկանում եք, երբ որ մի բան էր, չէ, ընտրությունների գիշերը մի արտահայտություն եկավ Մեյդան, որը Մեյդան բառի համար կներեք, եկավ հրապարակ, որը ամբողջ քարոզարշավի ժամանակ չկար։ Միասնական ընդդիմությունը, օրինակ, այսինչ տեղամասում հաղթում է ՔՊ-ին։ Այդ արտահայտությունը ամբողջ քարոզարշավի ժամանակ չկար։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում դուք փորձում եք ցույց տեք, որ իրանց հետ կապ չունեք, նու որովհետև հասկանում ենք Ռոբերտ Քոչարյան, տոքսիկություն եւ այլն, քաղաքական տոքսիկություն, էլի անձնականի մասին չի խոսքը։ Ակնհայտ է, որ հա, բոլորը փորձում են դիստանցավորվեն Ռոբերտ Քոչարյանից, բացի մեր ցուցակի նախկին 96-րդ համար տիկին Աննա Գրիգորյանից, ինչի համար ցավում ենք։ Այնուամենայնիվ, դե դուք չեք փորձում դիստանցավորվել Ռոբերտ Քոչարյանից, նրա խմբակցության ղեկավարն եք, տիկին Գրիգորյան, այդ նկատի ունեմ, ուրիշ բան հանկարծ չմտածեք, որ բանը քաղաքական առումով բոլորը փորձում են դիստանցավորվել, հա, զարմացած բան արեցիք, ինձ թվում է զարմացած ժեստ եք անում, հա, կներեք, օքեյ, շատ լավ։ Ինչևէ, հիմա այս ընտրության գիշերը եկավ այդ արտահայտությունը, միասնական ընդդիմություն, հիմա հարգելի միասնական ընդդիմություն։ Չի կարելի, ինչ։ Հա, դե ամեն դեպքում, միասնական ընդդիմություն, հարգելի միասնական ընդդիմություն, չի կարելի գալ այստեղ ու քննադատել սուերի գնումը, ու միևնույն ժամանակ ասել, որ այ մյուս երկրները գնում են օդուժ։ Է, բա, ժողովուրդ ջան, բա ինչ էիք ակնկալում։ Չի կարելի գալ այստեղ ասել, այդ ոնց է, որ մի զենքը Հնդկաստանից եք գնում, մի զենքը ստեղից եք գնում, մի զենքը ընդեղից եք գնում։ Մեր հարգելի գործընկեր Տիկին Հովսեփյանի հետ, օրինակ, բանավեճի ժամանակ երկար ժամանակ փորձեցի բացատրել, որ 155 միլիմետրանոց արկերի հետ կապված մենք այդքան էլ պրոբլեմ չունենք առհասարակ, մինչևը հայտնի էքսպոն եղավ համալիրում ու դուք տեսաք, որ մենք Հայաստանում արտադրում ենք 155 միլիմետր տրամաչափը, Տիկին Հովսեփյան։ Բանավեճի ժամանակ ես դա դեռ չէի կարող արտասանել, բայց հուսով եմ գնացել եք այդ էքսպոյին, ինքներդ տեսել եք, որ մենք արտադրում ենք, այո, 155 միլիմետր, հարգելի գործընկերներ։ Ու հետևաբար այն բոլոր մտավախությունները, որ ԱՆԱՏՕ-ի ստանդարտ